սուրճ, թե թեյ։ Կա կարծիք, որի համաձայն թեյն ավելի օգտակար է առողջության համար, քան սուրճը։ Սակայն կա նաև հակառակ կարծիքը։ Իրականում երկուսի ճիշտ օգտագործումն էլ միանշանակ օգտակար է։ Երկու ըմպելիքներն էլ իջեցնում են ինսուլտի, ինչպես նաև Այցհեյմերի հիվանդության առաջացման հավանականությունը։ Եվ սուրճը եւ թեյը պարունակում են կոֆեին, սակայն կոֆեինի քանակությունն այս երկու ըմպելիքների մեջ տարբեր է։ Սուրճի մեջ կոֆեինի քանակը ավելի շատ է։ Դա է պատճառը, որ այն հաղորդում է թարմություն եւ առույգություն։ Սուրճի ու թեյի օգտակար հատկությունները վերանում են դրանց մեջ շաքարավազ կամ սերուցք ավելացնելու, ինչպես նաև զուգահեռ ծխախոտ օգտագործելու դեպքում։ Սուրճի ու թեյի ընտրությունը համի ընկալման եւ օրգանիզմի վրա թողած հետևանքի արդյունք է։ Ոմանք սիրում են սև թեյի նուրբամը, իսկ որոշ մարդիկ էլ սիրում են սուրճի դառնությունը։ Կան մարդիկ, ովքեր չեն սիրում ոչ մեկը, ոչ մյուսը, այդ ժամանակ առ ժամանակ պարտադիր օգտագործում են։ 5 պատճառ ամեն օր ինդիրով թեյ օգտագործելու համար։ Ինդիրն ունի սուր և կծու համ, և մի քիչ էլ օճառի է հիշեցնում։ Մաքուր վիճակում այն հնարավոր չէ օգտագործել, սակայն եթե հնարավոր լինի նրա ճիշտ չափականակով ըմպելիք պատրաստել, ապա այն շատ օգտակար կլինի։ Ներկայացնում ենք պատճառներ, թե ինչու պետք է ամեն օր օգտագործել ինդիրի թեյ։ Ինդիրը օգտակար է սրտի համար։ Այս բույսը նպաստում է իջեցնել արյան մեջ առկա խոլեստերինը և զգալիորեն նվազեցնում է սրտամկանային հիվանդությունների առաջացման հավանականությունը։ Օգնում է սրտխառնոցի դեպքում։ Հետազոտություններն ապացուցել են, որ ինդիրը նպաստում է իջեցնել ստամոքսի շրջանում անհարմարության զգացումը։ Մեղմացնում է միգրենը։ Այն ներազդում է որպես հակաբորբոքային միջոց և մեղմում է միգրենի համախտանիշները։ Ինդիրը մրսածությունը կանխելու հրաշալի միջոց է։ Օգտագործեք այս բույսի արմատները և հիվանդությունը կմոռանա ձեր հասցեն։ Ինդիրը նպաստում է քաշի իջեցմանը։ Հետազոտությունները ցույց են տալիս, որ մեկ բաժակ ինդիրի թեյը այրում է 43 կալորիա։ Հայտնում է բարոմետր AM կայքը։